առաջին գործերի նախարարությունը Եղերուժմեր երկրի համար իրազեկման արշավի շրջանակում սկսել է մարզային այցելությունները։ Ներքին գործերի նախարարության կրթահամալերի եւ բարեկային ծառայության ներկայացուցիչները հանդիպում քննարկումներ են անցկացրել Վայոց ձորի, Արագածոտնի եւ Արմավիրի մարզերում։ Եղեգնաձորում հանդիպան մասնակիցներին ներկայացվեցին բարեկային ծառայության ընդունելության մրցույթի ստուգման փուլերի եւ հատկապես կին դիմորդների համար սահմանված տեղերի վերաբերյալ մանրամասներ։ Քննարկվեցին նաեւ բարեկային ծառայողների մասնագիտական առաջընթացի, փորձի փոխանակման եւ սոցիալական երաշխիքների վերաբերյալ հարցեր։ Հանդիպման ընթացքում քննարկեցինք բարեկային ծառայության ընդունելության կարգի նորմատիվների չափորոշիչների մասին, ներկայացրեցինք բարեկային ծառայության գրավիչ եւ շահեկան առանձնահատկությունները, բավականին ակտիվ եւ բուռն քննարկում տեղի ունեցավ երիտասարդների հետ, ինչը շատ ոգևորիչ է եւ ուրախացնող։ Աշտարակում անցկացված հանդիպմանը քննարկվեցին ներքին գործերի նախարարության կրթահամալերում իրականացվող բարեկային ծառայողների ուսուցման գործընթացի մանրամասներ։ Արագածոտնի բարեկներն անդրադարձան բնակության անվտանգության, հասարակական կարգի պահպանության, ինչպես նաև իրավախախտումների, հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման գործում իրենց առջև դրված խնդիրներին, այդ թվում քաղաքացիների հետ արդյունավետ հաղորդակցությանը։ Նրանք ցուցադրեցին տակտիկական գոտ ու բաղադրատարերը, անդրադառնալով դրանց կիրառման առանձնահատկություններին։ Ներկայացրեցինք մեր բարեկային ծառայության աշխատանքային գրաֆիկի կազմակերպման առանձնահատկությունները։ Մեզ հետ ծառայության ընթացքում ունեցած տեխնիկական միջոցների տակտիկական գոտին իր լրակազմով, մեքենայի մեջ ընդգրկված հատուկ միջոցները, բոլոր տեխնիկական նորամուծությունները նոր հագեցվածությամբ, ինչը ներկաներին հետաքրքրեց, տրվեցին բազմաբնույթ, բազմապիսի հարցեր, բնականաբար ստացան նաև իրենց պատասխանները։ Կրթահամալի ներկայացվող փաստաթղթերի եւ ընդունելություն մրցույթի ստուգումների կազմակերպման վերաբերյալ հետաքրքրություն ցուցաբերած մասնակիցների թվում էր նաեւ Սամվելը, ով մանկավարժության ոլորտում մասնագիտական գիտելիքներն ու 12 տարվա աշխատանքային փորձը ցանկանում է ներդնել բարեկային ծառայությունում։ Առաջի անգամ է այսպիսի հանդիպման մասնակցում։ Ես ցանկանում եմ իմ հետագա գործունեությունը ծավալել բարեկային ծառայությունում։ Բարեկային ծառայողի դերը հասարակությունում շատ մեծ եմ գնահատում, քանի որ հասարակությունը իրեն լիարժեք պաշտպանված է զգում։ Արմավիրում անցկացված հանդիպմանը ներկայացվեցին բարեկային ծառայության կազմակերպման ու իրականացման ձևերը։ Ընդգծվեց ծառայությունում հատկապես կանանց ներգրավվածության կարևորությունը։ Ներկաների հետ քննարկվեցին հասարակության մեջ ձևավորված կարծրատիպերը եւ սեփական օրինակով դրանց հաղթահարման, ինչպես նաեւ մասնագիտական կատարելագործման անհրաժեշտությունը։ Հանդիպումը շատ ջեր մտնոլորտում անցկացվեց։ Գործընկերների հետ զրուցելուց հասկացանք, որ այսօր արդիական մասնագիտություններից մեկն է, որը պետք է մեր պետությանը։ Կինը նաև ուժ է, յուրաքանչյուր պետության հիմքում լավ կին մայր լինելուց նաև պիտի լինես լավ հայրենիքին ծառայող։ Եղիրուժ մեր երկրի համար իրազեկման արշավի շրջանակում մարզային այցելությունները շարունակվում են։ Հիշեցնենք, որ բարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելություն մրցույթի դիմումներն ընդունվում են մինչև նոյեմբերի 10-ը։